Եվրամիություն Թուրքիա հարաբերությունները շարունակում են վาทարանալ եւ հաստնում են ջրբաժան կետի Այս մասին հայտարարել է Եվրամիության արտաքին քաղաքականության եւ անվտանգության հարցերով բարձր հանդնակատար Ժոզեփ Բորելը նոեմբերի 19-ին ելույթ ունենալով Եվրամիության անդամ երկրների արտաքին գործերի նախարարների տեսակոնֆերանսում: Նա հայերաշխությունը հայտնել Հունաստանի եւ Կիպրոսի իշխանություններին ասելով թե Կիպրոսի վերաբերյալ Թուրքիայի վերջին գործողությունները եւ հայտարարությունները հակասում են ՄԱԿ-ի բանաձևերին եւ Գորբոկում լարվածությունը: Վերջերս Ռաջեփ Թերդողանը աիցելել էր Կիպրոսի թուրքական մասը, որը միջազգային օրենք ճանաչված չը, միայն Անկարանը ճանաչում թուրքական Կիպրոսը, եւ այնտեղ հայտարարել էր թե Կիպրոսի խնդիրը պետք է լուծվի երկու պետություն ստեղծելու սկզբունքով նա ասել էր թե արևելյան միջերկրականի հարցով այլևս չեն կարող համդուրժող լինել եւ նաեւ այդ փելել էր Չեզոգ գոտում գտնվող ավելի քան 45 տարի դատարկված վերոշա բնակավայրը, որը հոկտեմբերի 8-ի մասնակիորեն բացվելը։ Եվրամիությունն է քննադատելը նաեւ այդ հայələ։ Կիպրոսը երկու մասի է բաժանվել 1974 թվականին, երբ թուրքական զինուժը ներխուժեց կղզու հյուսիսային մաս։ Ժոզեփ ប៉ារելը ասել է, թե Թուրքիան պետք է հասկանա, որ իր վարկագիծը մեծացնում է անջատումը եվրամիությունից, այդպեսան համարում եվրամիության արժգորձ նախարարները եւ դրական օរակարգ վերադառնալու համար գտնում են, որ թուրքական կողմը արմատապես պետք է փոխի իր դիրքորոշումը։ Նա ասել է, որ գալիք դեկտեմբերին եվրոպական խորհրդի կարևոր որոշումներ են սպասվում, ժամանակը միացված է Թուրքիայի հետ մեր հարաբերություններում մենք մոտենում ենք ջልбаժան կետի, ասել է նա եւ հայտնել որ աշխատում է արևելյան միջերկրականի հարցով համաժողով նախապատրաստելու վրա եւ դեկտեմբերին եվրամիության առաջնորդների գագաթաժողովում ընդունվելիք որոշումները կախված կլինեն Թուրքիայի վարկագծից Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը Բերլինում կայացած մամուլի ասուլիսում հայտնել է որ դեկտեմբերի 10-ին եվրամիության գագաթաժողովում Թուրքիայի հարցը անկասկած քննարկվելու է Այսինքն, միասնականությունը բաղկացած է նրանից, որ մենք Համաձայնություն կա, որ Թուրքիայի հarts-ը մենք քննարկելու ենք դեկտեմբերի 10-ի գագաթաժողովում, այստեղ որևէ կասկած չկա։ Իսկ մինչ այդ մենք պետք է հետ դենք զարգացումներին եւ հետո որոշում ընդունենք։ Այսօր ես չեմ կարող ավելին ասել, բայց կարող եմ ասել ամեն ինչ այնպես չզարգացավ, ինչպես մենք կցանկանայինք նշել է Գերմանիայի կանսլերը Անչալ տարվանից, ինչ Թուրքիան սկսել է ուսումնասիրել միջերկրականի արևելքում Կիպրոսի եւ Կրետի գազիների միջև անցած էներգետիկ հարուստությաշարները, Հունաստանը, Կիպրոսը, Եվրամիությանը կողենանում ողջքայինների դիմել Անկարայի դեմ։ Չնայած գազի պաշարների հետազոտումը կատարվում է Հունաստանի տնտեսական գոտում, Թուրքիան զիջումների չի գնում։ Անկարան համարում է, որ այդ տարածքում Թուրքիան իեւս իրավունքներ ունի։ Եվրամիությունը հանդես է գալիս հայտարարություններով, բայց երբ գործը հասնում է Թուրքիայի դեմ պատժամիջոցներ սահմանելուն, միշտ երկրներ դեմ են արտահայտվում։